Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Բարի Լոյս. Բարի Լոյս, վստահ եմ, որ արդեն մորցակ, ան ինչ որ գբնթեիք եւ գբահանչեիք, քանի որ գյանքը գշարնակվի, իսկ ապրիլ 24-ը դարի միան թե մեկ օր է եւ տրամ աշխատելու հոյակապ միջոց է։ Ահա Վասիկ, մեկ անգամ եւս այս քաղտոջախի մեջը, Լոս Անջելեսի քաղտոջախի մեջը, բաժնված ասկը երկու ցույցեր կայացան, մեկ առավոտյան ժամը 10-ին Հոլիվուդի բողոդաների մեջը, տարցան, կնմանի այդ կարուսելին, որ բդդիր կարուսել, կեզ մե ինչ օգուտենք դեսել։ Իսկ երկրորդը, ժամը մեկին, թրքական հյուպատոսարանին առջևը, Ուելշեր բողոդայի վրա, և այդտեղ ավելի քան 25 կազմակերպություն, իսկ առավոտյան մեկ կազմակերպություն։ Ճշմարտություն այն է, որ սենյեր Լոս Անջելեսի բազմությունը այդպեսին էր, որ անցյալին գուսակցական բաժանումներ կար, եկեղեցական բաժանումներ կար, հենց որ այդ բոլորը իրականացան, հանգարձակի այդ օդար ուժերը նորեն ստեղծեցին բաժանում, եւ այս բարակային ձերացած երդասարդներու խումբը եւ մնացած բոլոր անցյալի բաժնվազները, որ հիմա միասին են։ Եվ հետո ամբողջ աշխարհին հայտարարենք, որ մենք հայերս, երբ ապրիլ 24-ը գուկա, մենք միասին ենք։ Իհարկե, սենյեր, պարզապես ոչ մեկուն հոգնաչեր ապրիլ 24-ի երևույթը 104 տարի առաջ, այլ պարզապես այդ օրը, ով ինչպես ինչ կգնար անել, որ իր սեփական հոգին ավելի հարստանար, պարզապես քանի որ եւ որ իրենք մարդկանց առջև են գկալեն կամ ճարախոսությունը կգադարեն, արդեն իրենց համար բավարար է այդ բոլորը։ Ուրեմն բայեկար մինչև վերջ պրեզիդենտ Թրամփ ընդունիր հայկական ցեղասպանություն եւ ուր կգադարեն այդ բոլորը փողոցների մեջ։ Հիշում եք վերջին մի 5-6 տարիները ամեն անգամ ցեզի գսեմ, որ արդեն ինքնաշարժ կրնելու ձևը փոխված է, այսինքն բայկարելու ձևը փոխված է։ Եվ վստահ եմ, որ ձեզ մի իրականչուրը իր բջիջային հեռախոսով կամ խելացի հեռախոսներով, խելացի բջիջային հեռախոսներով, մաքուր այրենով smart cell phones, ես այդ ինչ աջելի էր, կան տեսել խելացի փչչային հեռախոսներ։ Ինչ էս էլ հեռախոս, սելֆոն։ Իրականչուր օր մաքուր այրենով ինքնանգար կամ սելֆի գնեք, շրտունքները գաբիգի հետույքի նման, իսկ մազերը լավ սանդրած, նայցեք, ասան, կիրեցիք, ճագադը, նա չեմ սափրված այսօր, ամոթ ինձի, եւ գդարածեք, եւ հետո կսպասեք, որ քանի հոգիներ բիդի մաքուր հայերենով հավնին եւ մաքուր հին հայերեն, նոր հայերենով լայքնեն։ Ահա վասիկ, արդեն ապրում եք դուք այդ իրավիճակի մեջ։ Իսկ ապրիլ 24-ի օրը այդ 30-40-50 հազար հոգիներ, որ հավաքված էիք միացյալ, այսինքն մեկտեղը 5000 հոգի էր, միստեղը գազեմ 20000 հոգի, այլևս 100 տարի ամյակին, որ մեզ եղալ, քանի որ մենք կսիրենք կլորակ բաներ,
հիմա արդեն 104-ամյակ, ինչ օգուտ ունի, հիմա կալդարը 105 է, քիչ ավելի լավ գլա։ Եթե իրական չուրնիտ մակուր հայրենով social media հասկացողության մեջ բայեկար, բայեկար ընեիք, շատ ավելի աստիցու գլար, քան թե այդ արևին կալեիք, հետո վերջով անաբադի արև երկն ամդիկ չէի գներ ձեր միտքերում մեջը։ Ինչի մասին կխոսիմ։ Սենետ դարիներով ցեզի ես ասեմ, որ իրականչուր ժամանակաշրջան փոփոխություն ունի իր գործունեությունները իրականացնելու համար։ Մենք ամեն նոր հերադեսիլեն լրատվական աղբյուրներից, ոչ հայկական, քանի հայերը հետաքրքրված չեն Ամերիկայի դավյալներով, ոչ հայկական հերադեսիների վրա գլսենք, որ նախագահ Դոնալդ Թրամփը tweet է արած։ Նայեցեք Twitter-ին հայերեն պարճիկա, քանի որ այդ ձարայության անունը tweet է։ Ուրեմն, եվ CNN-ն պրնած, մինչև ABC, CBS, NBC, ամենը կխոսին, որ այսօր նախագահը tweet արավ եւ ասավ, այս բանը ընդունելի է, այս բանը ընդունելի չէ։ Եվ եթե մեր ղեկավարները չեն գիտեր, որ tweet-ը այդպեսին է, որ գրնաս մեգումը անունով գրես եւ անպայման այդ մարդը կդեսնի։ Երևակայեցեք այդ բայեկար, բայեկար մինչեւ վեճ բորացողները Հոլիվուդի, Hollywood Boulevard, Western Sunset եւ ինչ որ են է, մինչեւ Wilshire Bogadi, Bogodai վրա թրկական հյուրասենյակ չէ, հավաքվողները, եթե tweet անեին real Donald Trump, Շնիգը, real Donald Trump, գիտեք որչապ ավելի լավ բայեկար, բայեկար գրլար, քանի այդ մարդը գխենտանար, 100,000 հոգի, երկրակունտի վրա 10 միլիոն ենք, մենք ուզենք, որ Ամերիկայի նահանգները genocide փարը կործած է, ուրեմն շնիկ, real Donald Trump-ին գղրգեք, dear Mr. President, acknowledge իմ ջիվերուն է ռերեգամ չերս, բայց ձեզի համար, ես ձեր գոմենգը մտածեմ, որ ինչ կվնագան ել։ Երևակայեցեք, եթե օրվա ընթացքին 100,000 հատ տիտին, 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 մարդը հերախոսը գավներ գտապեր, բայց ուզե չուզե պետք է հետու դեսնի ադիգա։ Ավելավ չէ, քան թե շաբիկ կննեցեք, տրոշակ կննեցեք, հետո տրոշակները, ճամպաները տապեցեք, երակույն տրոշակները, ընգեր մոնի մսա, որ կետնեն կդա ասիգա, կետին տապված էր, ինչու, քանի որ մեր այս նոր սերունդը չի գիտեր տրոշակի հարկելու պայմանը, պայման է, որ պետք է տրոշակը հարկես, ո՞ր է մեկ երկրի, բացի ձեր թշնամի ազգից, հայ ժողովրդի թշնամիներից, թուրքերից եւ ազերիներից, օ՜, դեռ շատ թշնամի իրական, ինչ որ է, ուրեմն սեներ, եթե դունը նստեիք, քանի որ դուք ձյուլ եք, չեք ուզել աշխատիլ այդ օրը, եւ tweet անեիք, կամ Instagram-ի վրա օգտագործեիք նախագահային Instagram-ը, կարծեմ չունի ինքը, չի գործածում, Facebook ունի, եւ մակուր հայրենով tag անեիք այդ փոլորը, միացյալ ձեռացած երիտասարդները, մինչև հայ ղեկավարական տաշնակցությունը, ռամգազյան կուսակցությունը, հնչակ սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունը, հայկական բարեկորցական անդամ միությունը, Armenian Assembly-ն, հայկական խորհուրդը, ով գուզեք, որ այդ մասնակցած էին, գաթո եկե փողկական լուսավորչական երկու բաժանումներով ամենը գադարեին, Դոնալդ Թրամփին ավելի շատ աստեցու գլար, քանի որ ծեր նպատակը ադիգա է, կայլ արշավը թուրքերու համար պա, ո՞, եկեք Էրդոգանին աղրգենք մին դիսակի պամմա։ Սո ուրեմն ինչ կլա, սո նայցեք սո ասի, հետո ասի ուրեմն, ինչ կլա, հին և նոր հայերեն իրարուկ խարունեմ գոր, ինչ կլա, աս մարդիկը այդ օրը հազարավոր, եթե ոչ միլիոնավոր, քանի որ մենք 10 միլիոն ենք երկրակունտի վրա, եւ 10 միլիոնին հոգնի հայկական ցեղասպանության հարցը, մարդիկ իրենց համագարքիչով, հերախոսով եւ այլն եւ այլն գներվեին։
Իհարկե, քանի որ մենք միան թիաբի 24-ին այդ բոլորը կգադարենք։ Բայց ով է Ստեփանը։ Դարիներով ցեզ ասում եմ որ social media-ի վրա ելեք պայքարեցեք, քանի թուրքերը միզմի շատ ավելի առաջ են։ Իհարկե, մենք ավելի զարգացած ենք, իրենք ոչ, բայց իրենք օրվա բանը տեսնելով եւ օրվա իրավիճակը թադելով կդարում են։ Ավասի կապարմ։ Կարելի է կալդարի անել, թե քանի օր Ստեփան Պարտամյանը ասավ այդ մեգը, մենք չէ կդարենք, քանի որ Ստեփանը հայերուն չի սիրեր, Ստեփանը ամեն օր հայերուն վրան գխնտա։ Անակ պաներերեք, որ չի խնդամ ձեր վրան։ 104 տարի անցել է ցեղասպանության, Թերթուկ Գաբրիկ 1915 թվականի մտածելագերբի մեջ, թեգուզ որ ձեր անհատական ցանկի մեջը ոչ թե 2019 թվականեք, այլ 2020 թվականի, քանի ամեն նորությունները, որ գալիս են, արդեն դուք քանի օր խելացի եք, արդեն ընդգրկած եք ձեր ցանկի մեջը։ Բացի եւ որ հավաքական հայ ասկի հարաշտիմության եւ հայ ասկի իր արդար բանջը թիմելու աշխարից։ Իմիջայլոց գիտեք, չէ՞։ Պորտուգալն է ընդունեց հայկական սիրահարվածությունը։ Ատլանտիկ օվկիանոսի անգյունը, Եվրոպայի անգյունը, նրանք ընդունեցին սիրահարվածությունը։ Ուրեմն հիմա հայերը ամեն Պորտուգալ պետք է հերթան։ Իմիջայլոց ես եսեմ, աշխարհն անցիր Պորտուգալի որոշ քաղաքների նման քեղեցիկ քաղաք չի գա։ Բայց ես հունիսին Հայաստան գահաստատվեմ։ Եթե կարող եք ասիկա հասկանալ, ձեր զայրուտը արդեն գրնա հակեցնել եւ սկսել ուղեղ օգտագործել։ Ուրեմն սենև հիմա կոնե առաջարկես կալդարի, քանի որ դուք ամեն օր ցեղասպանության հետաքրքրված չեք։ Ինչ ես էլ ամեն օր ցեղասպանության, ով բիլերը պիտի վճարե, ով այդ ցուցա մոլությունը գադարե, թեկիլա շատեր պիտի խմենք։ Քանի որ մենք թեկիլա ստեղծողը մենք ենք եղած։ Թեկել ենք, թեկել եմ, թեկիլա եղել է։ Ուստի սիրեներ, ավասիկ անցա այս ապրիլի 24-ի սխալներեն մեկադը ցեզի ներգայացուցի, որ վերջին 65 տարի նույնն եք կատարում, բայց 65 տարի առաջ ոչ Twitter կար, ոչ Facebook կար, ոչ Instagram կար։ Եվ ոչ Snapchat կար, ոչ LinkedIn կար։ Այսօր մեզ մի յուրաքանչյուրի արորյան գաղված է այդ բոլոր 4 կամ 5 ընկերային այդ ցանցերի պատճառով։ Իսկ մենք ինչ ենք անում դեր Հոլիվուդի մեջը, ասենք գլորակ կտարնանք, 10 տարի է նույնը գնենք գոր։ Ես այդ թրկական հիմնասային արջևը միասնապար վերջին գարձեմ նորեն 10 տարիները պետք է լատքի առաջ զատ կնեին, քանի որ ավելի բաշնված էին այդ ժամանակ։ Հիմա ամենը միացան, գիտեք, դարիներ կան, որ հայերը իրարու հասկանան, միանան, բացի ձերացած միացյալ հայ երդասարդները, որ նրանք հադուկ պատճառով եկած են, որ այս քաղտոջախը բաժանեն։ Բայց այդենք բաներ չի կարելել, քանի այդ երդասարդությունը իրենք չէ, բայց իրենց անոր գրնակ կեցածի նրանց պատճառները, պայմաններն են։ Դե ոչ, ինչու՞ չի ամենը միասին թուրքական հիբադոսարանի արջևը հավաքվեիք։ Քանի որ բանջկը նրանց թեմ է, եւ ոչ թե Հոլիվուդ եւ Ուեսթերնի անգյունի այդ Walgreen մգագարձի մատը, նրա դերոջ մեկը բանջեիք, կամ յեդեվի այդ գետրոնը, արևդրական գետրոնի խանութներեն կբանջեիք, կամ Հոբարթի վրա աբրոներեն կբանջեիք։ Ավասիկ դքիդություն իր ամենա բարձրակույն դվյաններով։ Արևդրական ցանցերի հետ կվերաթանամ, եւ երկրորդ քաղաքը ցեզի կներգայացնեմ այս պարակային դրամը, նորը դրամը, համբերեցեք մեկ ռոպե հետո ցեզի գասեմ, Բարի Լոյս։
Yes, we have. Mimian 20 dollar. TheArmenian.com. Այո, մենք ենք. Mimian 25 dollar. TheArmenian.com. Ուրեմն սեներ, առաջին հատվածով առաջարկ մտրից էր առաջ եւ գուսամ որ քալդարի կգադարվի։ Այս հատվածի մեջ անցած շաբթվա այդ որ ինչ որ քաղաքարը գուտա, հիմա թիվերով ցեզ հետ պիտի խոսիմ։ Սեներ, ապրի 24-ի համար տրոշակ կնեցիք, մակուր հայրնով տի-շերտ կնեցիք։ Իհարկե, ես հիշում եմ տրոշակները 15 դոլար գարժեին, իսկ քանի որ հայերը իրար ումից պիտի դեն, ամեն մարդ կվաճարի, հիմա 5 դոլարի կվաճարվի։ Հուրա, հուրա, հայ ժողովուրդը հաղթեց։ Ինչը հաղթեց։ 3 դոլարի կքննեն, 5 դոլարի կձախեն, 2 դոլար կաշխատին, նույնիսկ իրենց այդ ինքնաշարժի հյութի արժեքը չելեր։ Միջալոց ապրիլի 23-ին ես ագանադես եղա գլենդել գկշեի գլենդել բողոդայի վրա ուլսենի անգինը մեկ հատ ինքնաշարժ մգար թրակ մգար որ յետևի մասը բացած էր տրոշակ ներգար եւ 5 դոլարի տրոշակ կծախեր իհարկե քանի որ ներսը մարդիկ հավաքված էին եւ իրենց ասկային բարդականությունը կգադարեին հանուն հայ ժողովրդի աստուծո առաջ որ խաղաղություն գուզի ամենից, բայց մենք հայերս մենք արդար իրավունք կբանջենք։ Ուրեմն, ով փողը աշխատեցավ, Թրամփ սարկողը, ոչ թե տրոշակ սարկողը, ոչ թե տրոշակ ծախողը, քանի որ եթե գիշեք ժամանակին դաունթաուն ոսկերիչները, ես չեմ եղած ոսկերիչ, բայց լսած եմ։ Ուրեմն, աթամանտը կգամեին 4-5 դոլարով, մեկ աթամանտը քիչ աշխատեին եւ լավ աբրուստ կաբահով էին հետո հայերը շատցան ինչպես Օսմանյան գայսրության մեջ մեկը միսին պետք է գարկածրեր նույնսեւ մեկը միսին գարկածրելու ավասիկ մի քանի դարվա ընթացքին այդ 4-5 դոլարը մեկ քարը կամելու ամենի դա ոսկերի չէ չգիտեք այսօր նույնիսկ 15 սենտի են կամում ինչու քանի որ հայերը իրար ումից պիտի դեն։ Տեսակ մենք առաջ յերթալու փոխարեն մենք միշտ յերեր գերթանք։ 5 դոլար մեկ կամին, եթե մադանին վրան 10 կար գար, 50 դոլար գառնեիր։ Իսկ այսօր եթե 10 կար պիտի կամես, ասենք 50 սենտ օղլա։ Քանի որ competition-ն գա, մրցակցություն գա մաքուր հայերենով։ 5 դոլար գաշխատիս։ Եվ ով է բաժերը որ ցուն ավելի քիչ դրամ աշխատիս, հայը ոչ մեքսիկացին, ոչ ֆիլիպինցին, ոչ հրյան, այլ հայը, քանի որ հայը հային պետք է վերածնե որ ինքը մնա։ Ոստի սեներ, քանի հատ տրոշակ կնեցիք, քանի հատ շաբիկներ կնեցիք, իհարկե մեկ կազմակերպությունը շաբիկի ծախում որ ցույցի ծախսերը անեն, քանի որ ինչպես որ ձեր արժեքն ա կբարձրանա, ցույցերու արժեքն ա կբարձրանա։ Իրականչուր ցույց հանգիստ 50-ից 100 հազար դոլար գարժե այս տարիներին։ Ես գիհիշեմ 80-ական թվականներուն 20 հազար դոլար էր ցույց կդարելը։ Քանի որ վերջերջո ոստիկանություն եւ այլն ծախսերը գային, իսկ այսօր արդեն մոդիկ 100 հազար դոլարի է ոե մեկուն ցույց կդարելը։ Տեսմանդան արչեվ, Հուբելսանի արչեվ, կամ Հոլիվուդի Ուոլգրինին արչեվ։ Բայց մենք, քանի որ խելացի ենք, օներողություն։ Ես,
քանի որ ես խելացի եմ եւ ցեզ մե շադերը ցախկոմ նստոները անուշատիր մարդիկ են, աբուշներ են, սկացումներով առաջ կերտան, դարիներով ցեզի առաջարկում եմ, որ ապրիլ 24-ին քայլարշավ չի գադարեք, քանի իզուր է, պամըչլար, այլ աշխատենք այդ օրը եւ այդ օրվա եգամուտը նվիրենք այս պարական ես օրինակ պիտարնեմ ձեզ, ինայցեք, ավասիք 60 դարիները կայլարշավենք եւ օգուտ չունի, բայց ամեն դարի գրնայինք, լավ, հիմա եկեք Լոս Անջելեսի մասին խոսենք, միմիան, միսները իրենք իրենց հարցերը թողնան, մենք միսներով հետաքրքրված չենք, մենք Լոս Անջելեսի հայությունը ջիվերունա չէ Նյու Յորքի հայության հետ, իրենք թող էշ մնանա, դե մենք զարգանանք։ Հիմա վստահ որ հիմարի մեկ միտոր ինգզինքը խելացի դեղ տրած։ Նայցեք ասի իմ բոլոր առաջարկներուս մեջ գղերական չի գա որ պետք է օրհնե։ Դերևս ադե պատճառը որ գշարունակի կորկանալը։ Ուրեմն սերնե աշխատինք ապրիլ 24-ի օրը 400,000 մարդ կապրի Լոս Անջելեսի մեջ հայկական ցակում ունեցող։ Եկեք 400-ին 300-ը վերացնենք։ Ձերուգեն չեն աշխատի, թոշակ ունին, բայց ուրգերտան, վեգաս գերտան, ասան չխչխ, չխչխ, ներողություն աչով, չխչխ, չխչխ, ծայն, ինչ որ է, բայց 300,000-ը թորս տապենք, հոտ մնաց 100,000, մարդկավոր օրագանը $0 է, մարդկավոր օրագանը 10-15,000 դոլար տրամ եգամուտ կունենա, բայց քանի որ մենք Արդար իրավունք ունենք հայկական ցեղասպանությունը առաջ տանելու համար, նվիրում ենք, բայց ինչ ենք նվիրում, ծրիապար, հայր մեր, որ հերգինս ես, դուր մեզ այսօր, մեջ ու նույնիսկ ոյ մեկ փարչի գա ցեղասպանության վրա, բայց ծրի է, գաղոթենք, հայր մեր, որ հերգինս ես, երկրորդը, բայեկար մինչև, ոչ քանի որ գբորաս գոր տրամ չես ծախսեր գոր, Եվ հետո հանկիստ դուն գերտակ եւ ձեր ասկային բարդականությունը գադարեցիք։ Շատեր գսեմ, որ շատ նեղ վիճակների մեջ ենք, Թրամփ չի գա, ինչպես նվիրենք։ Ես առաջարկեցի, եթե չեք գնար աշխատիլ, այդ չեք գնար Թրամփ նվիրել, այդ օրը աշխատանքային քորս մը գադարեցեք, նույնիսկ Home Depot-ին ավչև է գնաք կենալ եւ մարդիկ կան, նրանք ժամական $25 գավնեն գորատ մեքսիկացիները կամ ուրուկվացիները կամ գոթեմալացիները։ Հայերն ա $25 գնան աշխատել, այդ օրը 4 ժամ աշխատեցար $100 է։ Գնևիրես քաղապարիմը։ Լոս Անջելեսի մեջ ավասիկ ես պիտարա չարգեմ, որ հայկական թանկարան բիրի փացվին։ Լոս Անջելեսի մեջը ինչ կա, Ռոսֆլոտը գա, ադիգայա տրամբետ կչունի, դարին 200,000 ադեղ, իսկ տանկարանը 35-ն 50 միլիոն դոլար, մինչև որ վերջանա։ Ուրեմն սեներ, թելետոն եղավ 8 միլիոն հարդարարվեցավ, հավաքվեցավ, բայց 8 միլիոնին դագը պամը չի գա, խոստումներ են։ Եվ ըստ իրենց ասելու 12 միլիոն դոլար պետք չունին, որ արդեն սկսին շինարարության։ Բայց ես չեմ գազի, որ ով մեկ շինարական ընկերություն, եթե նման տրամը չի դեսնի, կորձին չանցնել, քանի տրամը չի գնալ գամած-գամած հասնի։ Ուստի, ապրիլ 24-ին, այդ 100,000 հայերը, որ աշխատեցան, նայեցեք, միջին ճապանիշ պիտավնեմ $200, ինչպես ես կիսպը, 0-ն 15,000 դոլար ասի օրական եգամուտ, արնենք $200, ու մենա ծածր են, միջին ա չէ, միջինից շատ ծածր է, 100,000 հոգի, եթե աշխատին $200 նվիրեն, ինչ կնե 20 միլիոն դոլար։ Եղավ սերեներ, ավասիկ արդեն 2 տարվա մեջ գլենդելի թանկարանին շինարարության ձախսը ապահովվեցավ, քանի մենք ամեն ինչ միասնական ասկի համար կմտածենք։ Հիմա կարելի է Նյու Յորքի տրամը հավաքի Հայաստանի համար, Հոդա հանկիս 10-15 միլիոն դոլար գնան աշխատյուր։ Վեճեշը երկրակունթի վրա սիրեներ, ես ասում եմ 7 միլիոն, թուք ասում եք 10 միլիոն։ Ոչապ կնե 10 միլիոն անգամ 200 դոլար կաղապարիմը նվիրելու համար։ Իմի չալոց ձեզ ես եմ, կանի աս կաղապարը ես կուդամգոր, իմ 10 դոգոսը սկամեջը։ Ուրեմ են
20 միլիոն դոլարը որ հավաքվեցավ, Գիգոսի մանը ցեզի կբացադրեմ գոր։ 20 միլիոն դոլարը որ հավաքվեցավ ապրիլի 24-ին, 10 դոգոսը 2 միլիոն դոլար գնի։ Գուդակ knowledge track ink-ին, որ Հայաստանի մեջ ցեղաբրումի գետրոնը պիտի փանա, իմիջալուց քանի որ Փաստերինայի միջազգային փառատոնը որ գա ամբողջ աշխարհի հայերի համար է, այդտեղ ես 2000 դոլար գուդամ ցագասայլը գլա։ Մհս մեկ գետ 8 միլիոն դոլարնա Հայաստան ուսումնասիրությունների եփան դպրոց կփանամ ցեղաբում անունով եւ միանթե կվավերակրեն 21-րդ տարի հայկականը եւ դարիների ընթացքին 22-րդ տարվա վավերակրումը գլա։ Ավասիկ շինիչ կհապարմը, եթե գամ կա կգադարվի։ Բայց քանի որ մենք ձույլ ենք, ակահ ենք երկու չդեսենք, աս մեջտեղին ամենակարևորն է, չդեսենք եւ հետո հայկականության լավը չենք ուզեր դեսնել, վերջին նաթուկ փամ մսեք, այս պատճառով կմնանք նույն դերը, նույն վայրը 2000 թվական առաջ Հիսուսը ծնավ, նույն դերը, նույն վայրն է 33 տարեկանի մերավ, ամեն տարի նորեն կզնի եւ նորեն կմեռնի։ Ես ցեզի դրա չարգեմ, որ ցեր հարազատներու թաղման արարողությունն է նույնիսկ ամեն տարի գրտնեք նույն օրը։ Ցեզի համար, ինձ համար չէ, ցեզի։ Ավասիկ այս կապարնա, որ ինչպես կնա այդ ուժը, հայ անհադի ուժը ապրիլի 24-ին ավելի շիդակցևով գադարե։ Իմիջալուս նայեցեք, նույնիսկ ամերիկայի կառավարության այդ բոլոր բաշտոնյաները, որ ընդրություններն ու կան հայկական Կաղութեն Թրամ գուզեն, ավասիկ ապրիլի 24-ին աշխատեցեք, 20 միլիոն դոլարը մեկ կոմ տրեք, օրինակի համար գլանդելի թանկարանը գառուցվեցավ, վերջացավ, միս տարի նորեն 20 միլիոն դոլար կհավաքվի։ Եվ եթե որ ընդդությունները գլան, ոչ թե հայկական գազմագերությունները այդ կոնգրեսականներու վազողներին 10,000 դոլար գուտան, այլ գսեն 1 միլիոն դոլար, բայց դու մեր խաղալիքն ես։ Քանի աշխարհի օրենքն է ադիգա, աստված չի օգնում, ամերիկյան դոլարն է օգնում։ Երևակայեցեք այս չափտարի, մինչև 65 թվական լացինք, 65-ին հետո հուշարձաններ գառուցեցինք, եւս սկսանք քալեր թեպի հուշարձան։ Եվ ցույցեր գդարեցինք։ Բորալ Գանչել, Ձեզել, Իրարու Թեմբայ, ես կհիշեմ Մոնտեբելլոյի մեջ, եւ որ Հնչակյան եւ Տաշնակցական Գուսակցության երդասակները Իրարու Թեմյել անգրվելու։ Իսկ այսօր, նայեցեք, 80-ական թվականներին 2019 թվական Միաս Նապար թուրքական Հիբադոսայանի ավչևը Միասին Բայեկար, Բայեկար մինչեւ վերջ փորացին։ Որ մեկ ավելավել գրիվը անելը, թե բայկար բայկար մինչև վեջ բոլարը, երկուն օգուտ չի դվավ պայց։ Բայց իմ առաջարգս, բայց հարց ասիկա է, ով բիդի կլխավորե ատ կումարը, թեզ ասեցի, հայկական թանկարանին կպոխանցեք, նրանք 10 դոգոսի ինձի գուտան, քանի որ ես էի պատճառը, ասկերաչա իրենց ուրիշ առաջարկ մտվի, որ գլենդելի քաղաքապետարանը վճարի 50 միլիոն դոլար, բայց չէ, նրանք ամերիկացի են, իսկ մենք հայեր ենք, ամերիկացիների ինչ կսեմ մեզի։ Քանի որ աչապ վախկոտ ենք, եկեք մենք մեզի ամերիկացիներ գոչենք, որ մենք հայտայտենք 50 միլիոնը մեր քաղաքապետարանի նյութականներից։ Արևելյան ցանցումները ամիջապես ետ կվերադառնամ եւ գանցնեմ այսօրվա հիմնական նյութից, որ ամուսնություն հասկացողությունը, ինչու հայ դղամարդը անկարող է ամուսնանալ։ Այո, անկարող է ամուսնանալ, գիտեք ինչու, քանի չի գիտեր ամուսնություն ինչը ցել է 2019 թվականին։ Էբ հայրիկս մայրիկս ինձ մեծ թորնիկ կուզեն գոր ունենամ, որ մեր քերտաստանի անունը շարնագվի Pari Luys. Yes, we have Mimian $20. TheArmenian.com. Ayo menkenk Mimian $25.
thearmenian.com. Ուրեմն սիրելիներ, ամուսնությունը ինչ է։ Մտածեցեք վարգյամը, ինչու ենք կատարում ամուսնություն եւ հետո չենք անդրադառնալ, որ ամուսնությունը միայն այդ օրը չէ, որ հյուրերուդ կհրավիրես, ասինչ թվականին դեր եւ դիգինը կհրավիրեն ցեզի իրենց թուստվին կամ իրենց զավագին դղային ամուսնության։ Հուրա, հուրա, վերջապես հատիկա ամուսնացա, ինչ լավ ընտանիք, հայկական սուրբ ընտանիք մը կգազմեն։ Ինչ է սրբությունը, մարդու ստեղծած էշությունը։ Ընտանիք կազմելու հասկացողությունը երեխա ունենալը չէ։ Երկու զույգեր եւ որ կոկովի գուքան իրարու հարկելն են, իրարու ընդունելն են, իրարու հետ ուզել միասին մնալն է։ Բայց մենք ավանդական մտածելակերպի մեջ, քանի որ մենք քիչ ենք եւ պետք է շատանանք, ուրեմն պետք է ամուսնացնենք մեր զավակները, որ երեխաներ բերեն եւ հայեր լինեն։ Բայց եթե երեխա բերելու համար է, ինչու առանց ամուսնության կասեք երեխա բերեք։ Վեճեճո ասկի համար գզովի կորչե։ Եթե մարդը ինքնաշարժ քշել չի գիտեր, չի կարելի մի անգամ ինքնաշարժի մեջ տնել իրեն եւ ասել, որ փարով քնաս թեպի հայ ընտանիք կազմելու ճանապարհիդ։ Մենք այսօր տեսնում ենք երիտասարդներ սիրահարվում են իրենց վրա։ Մեկում որը մեծ է, սիրում է մեծ որ։ Մյուսին ամոթի ասենք բաներ չես վիրյա։ Բայց ադուր համար եք ամուսնանում, չէ՞։ Արգիրված է սիրապանություն նախքան ամուսնություն։ Ադիգա անցյալին էր, ներկայիս ինչ էր գլա, բայց դեռ կամ մարդիկ արան կմնացին իրենց իրավունքն է։ Ամուսնանան զավագիստ անունը վատ թող չի ելը, 16 տարեկանին իրեն ամուսնացնեմ, կյանքին իմաստ չուն, չի հասկանում ինչը, 18-ին ամուսնացնեն, քանի որ արդեն իրենց մարմինի բանջները սկսած է արդեն հարցնել իրենց, որ կարելի է, բայց չէ, վաղը մենզ նասն է գիմանաս հասկացողություն մը գա։ Ուստի մարդիկ կամուսնանան շատ կանուխ տարիք են եւ հետո արդեն գսկսին զզվիլ իրար մեն եւ որ 20-25 տարի անցած է։ Քանի որ 25 տարի աճվանը բահանչ մներ եկվարգյանի մահամար, իսկ այսօր ամբողջ կյանքը փտած փշացած միասին ապրելու բարդավորությունն է։ Ուստի շատ անգամներ գտեսնես հայ դղամարդը, քանի որ մենք միշտ այդ հիվանդություն ունենք, դիրոջը գամկով պետք է լա, չէ՞, դերն է ինքը։ Դեր եւ դիգինգս են։ Ինքը դերն է, ուրեմն իր գոբիտ լինելը, իր չհասկանալը, իր դքիդությունը պետք է ընդունվի իբր խելացի, բարգեշտ ընտանիքի հայր, որ գաշխատի եւ թրամ գբերե ընտանիքը բահելու համար։ Բայց ընտանիքը թրամի պետքություն չունի։ Ահա, ծեր դեսագետի մեջ ընտանիքը թրամի պետքություն ունի։ Ընտանիքը իրարու հանդեպ հարկանք պետքություն ունի։ Դերը եւ դիգինը իրարու պետք է հարկեն։ Եվ կան այդ տեսակի իրավիճակներ կան, բայց շատ չեն։ Բայց շատ է այսօր գտեսնես իգական սերը արդեն 20 տարեկան ամուսնացած, հիմա դարձած է 35-40-45, արդեն ընդանիք հասկացողությունը բարդականություն է դարձած, քանի երեխա գա, պետք է երեխային դիգինը լավոշ դե դերը, քանի դերը դղամարդն է։ Եվ այսպեսով անհասկացողությունը զույգերու միջև ճշպախտություն կբերե մանավանդ իգական սերին։
մենք դրամարտիկ էս ճշպարտություն չունենք։ Մենք ագանստինք ադոր մեջ են։ Բայց քանի որ մենք դերն ենք, եւ պետք է դիրոջը գամքով ամեն ինչը, լավ ոչ թե Աստծո դերը։ Ադիգ արդեն դեր չէ, բայց մենք ենք մեր ընտանիքին դերը, չէ՞։ Անունից այդպես ծրված է դեր եւ դիգին ասինչյաններ։ Ոստի ինչ կբադահի, կսկսի մարդիկ իրար մեջ հերանալ եւ փնտրել ուրիշների մեջ այդ հասկացողությունը, հարկանքը իրարու հանդեպ։ Եվ հետո այդ փամփասանքները, որ կսկսին հայ ժողովրդի մեջ, վերջերջո միայն հայերը այդպեսի չեն, դքետ ասկերը, բայց մենք խելացի ենք, ներողություն, խելացի մենք ենք, ես եմ խելացի, դու ես խելացի, ան է խելացի, չգիտեմ ասկոմինն է, չէ՞ ասկոմինը, ցախը աճը, արդեն իրարու խառնեցինք, բայց մենք ամենիս դքետներու հավաքածո ենք։ Հարսանիք պիտի գադարես, ուրեմն Թրամ պիտի տապես հարսին եւ պեսային վրան։ Եվ վերջերս, ինչպես որ գիտեք, անանք $50 մեգանոց, $100 մեգանոց տապել ամոթ է, իսկապես ամոթ է, ինչ տեսակ աղջիկա հայր ես, ինչ տեսակ դղայի հայր ես, եւ որ բարձրապես մի անդ $100 է գտապես, ավտեն էշություն էր $100 տապ, իսկ հիմա հադուկ 10,000, 15,000 դոլարներ կհավաքվին, եւ նույնիսկ լսած եմ, որ երիտասարդներ կան, որ այդ բաշտոնով կսպահվեն, հարսանիքին գուքան 5-6 հոգի կգենան եւ մի անտի դրամ կթապեն։ Ահա վասիկ չդեսության չափանիշ է, բայց սա հայկական մաքուր հարսանիքի իրավիճակն է։ Իսկ եթե արևելքի ժողովուրդ ենք, այդ արաբական աշխարհի քնչուների, արաբ քնչուների, բեդավիների, ադոնք որ դեղե դեղե դեպահային, որ աֆրիկայի անապատներում մեջը լուներ գնեն, հայերը առաջինն են։ Տեսած եք հայգիները, որ խենտանալիք լեզուները ասենք բաներ գնեն գոր։ Եվ աթիկա, աղջիկանը սարսանիքին ես անանք պամը չնեմն է, ովն ասանիքին միտնեմ։ Ինչու, քանի դքետ ես, հայության հետ ինչ կապ ունի ադիկա։ Իսկ պետք է անպայման երդասարտին բարդքի դագը մխրջենք։ Ինչպես որ նայեցեք, Ամերիկայի մեջ անպայման բարդքի մեջ պետք է լաս, որ թուն հբարդ սեփական դուն ունենաս հասկացողությունը, լավ ինքնաշարժի դերը լաս, քանի որ գանխավճարն, մասնագի վճարներ պետք է գադարես, չէ՞։ Ամեն ամիս պիտի վճարես, որ շունի նման ենթագա լաս։ Բայց սա մեր հբարդությունն է։ Արդու անուխ ժամը 5-ին գարտնամ, կորձի գերտամ, ժամը 5-ին ետ կվերաթարնամ, հոգնած եմ արդեն։ Ինչու՞, քանի որ $4,000 դունին մորտգեջը գա, $1,500 ինքնաշարժի վճարումը գա, քանի որ անցյալ տարի նոր ինքնաշարժ արինք, իսկ նրա ապահովակրությունը արդեն, քանի որ շատ որ ենք, հոդա $1,000-$1,200 կվճարենք կոր։ Հետո հարսանիքներու բիդերտանք, քերի ես, հոպար ես, մոկուր ես, հոկուր ես, ամենամդերի մնգերոչը զավագն է, $100 չես կրնար դալ, եմ մանամատուր ամենա կեզի կսենքով, որ նվեր մի արնեք, այլ բարձապես նյութական նվեր հաստուցեք մեզի, նայցեք, եթե այս քինի պարադոնը հետո միս ծերնարգը, որ բիտնեմ ծեր տրամով, տրամ չավակվի, ամուսնություն բիտ հայդարարեմ, եվ սեզի բիտցեմ նյութական պերեք, որ Հայաստանի մեջ ծեղաբրումի գեթոնի եգամուդ ադեղեն աբաղով եմ, հիմա գնեց սեզի գսեմ գոր, բիտ ամուսնանամ, դարի մեկ անգամ իրավունք ունիմ ամուսնանալու, գվնամ 100 անգամ պաժնվիր, բայց մեկ անգամ իրավունք ունիմ ամուսնանալու, որ տուգա, այսինքն դարի մեկ անգամ գուկակ, $200-$300-$500 զրարի մեջ գտնեք կուտակ ինձ իմ ամուսնության, չէ գներ, այս շաբ տարի է ցեզի համար ծարայած եմ։ Ուրեմն սերներ, ահա վասիկ այդ փոլոր սդախոսությունները, որ ասենք, որ մենք հայկական սուրբ ընտանիք ենք կազմում, իհարկե, եթե գղերականը աղոթե վրան, իսկ եթե այդ փոլորը գդարես գղերականը չաղոթե վրան, սուրբ ընտանիք չլար, սուդ ընտանիք կլա, քանի որ Աստված պետք է իր արդոնությունը դա, որ քու աղջիկդ իմ դղայի հետ, քու չեմ գիտեր ինչը, զարմիկդ մեր զարմիկին հետը,
ամուսնանան եւ ընտանիք կազմեն 200,000 դոլարի բարդ գիտակ մտնան եւ արդու գեսոր իրգուն թե դղան եւ թե աղջիկը աշխատին որ դունին մորգեջը վճարեն հարսանիքի ծախսերը հոգան քանի բագաս պիտի մնա ամեն մարդ աչոպ տրամ չի բերեր իրենց քանի որ լավ ծաղիկ կուզես լավ հագուստ կուզես լավ հայկական ադաթով ասենք բարախում կուզես քեզի ներս մտցնեն իսկ ամենա ծիծաղալին գիտեք ինչ է սեներ մարդը մեկ սենյակ նոց հագապաժնի մեջ գաբրի ինքը գինը եւ աղջիկը բայց հարսը սենյակին չգնար դուրս ելնել պետք է անպայման ասենք մեծ հարուստի մը դունին փագի մեջ հավաքվին բարդկերու դակ մնան եթե ամիջական իրենց բարականերու մեջ մեկի չգա կվնաս վարձել ոյ մեկ մենց մակուրայնու մենշն գսեն կվնաս վարձել եւ հարսը ադունեն դուրս գելը քանի որ ինքը մեկ սենյակնոց հարգապաշնի մեջ գաբրեր բայց հարսանիքին օրը դայանա պրինցեսսն է մենց բեվելի լույսն ու սարսի գնասանեն ինչ ու ես նգնասն է իսկ հետո հարսը պեսան գերտան ոսանք լա մենց բան շենքի մարչև դունի մարչև դունի մը փագի մեջ գնգարվին որ իրենց երազանքը լավ որ իդ վերաթանան մեկ սենյակնոց հարգապաշինի մեջը երազեմ որ օրի մեկը մենք աստիագունը ուրեմն ոչ խարի բեսիմա գերտանք աշխատինք եւ զյուկերը իրարու չվայլեն եւ հետո հանգարձակի բաժանումի բամուչուն գուկա եւ ինչու քանի որ սկիզբեն չէին գիտեր ինչ է ամուսնությունը բայց բարդավոր է գդարելու հարսանյաց սրահներ կան պետք է իրենց ամբրստաբաղեն եգեգեցին գերեն եգամուտը պետք է աբաովե լուսանգավչական ընկերություններ կա եգամուտ պետք է աբաովեն ցայգների ընկերություններ կան պետք է եգամուտը աբաովեն եւ այլն եւ այլն եւ այլն իսկ ամենակարևորը ոչ խարներ կան որ պետք է հետևին այդ բոլորը գդարելով եւ ինչու քանի որ դեսար Տաճոսին աղջիկան հարսանիքին ինչերը ռաձեին։ Եթե ես իմ աղջիկան հարսանիքին ատկելավը չնեմ, ես անկարող դղամարդ եմ։ Տեսակ, իդկ վերաթանան կոր հայ դղայի դքետ մտածելակերպը։ Կամ իր անկարող ինքինքը հայդարարողը։ Իսկ իկական սերի բարակային բոլովին դարբեր է, դե խանտը, խանտ, լուրի, իկական սերը իրար մի խանտում են։ Մասը դուր սարկեցիր հարսանիքին օրը, ասին չինքովը, չսեր։ Գիտես, ես 1500 դոլար վճարեցի մազը սարկելու համար։ Ոստի, հիմա ասիկա լսես մեկ աղջիկը, չէ՞։ Ինքը իր զավակի հարսանիքին համար պետք է հայտարարել, որ ինքը 4000 դոլար տվավ մազը սարկելու համար։ Սեներ, ովքեր են աբուշները այս քախտ օջախին։ Ինչ որ է արևդրական ցանցումներ ավինչապես իդ առաջարկներ ամուսնության ով ոչ թե ինձի համար այլ առաջարկներ որ ցեր ամուսնությունները ինչպես կնակ կդարել եւ իսկապես վայելել իրարու այդ ցիկերը Բարի Լոյս Yes we have Mimian Kassandolar thearmenian.com Այո մենք ենք Mimian 25 դոլար thearmenian.com Սենյակ քանի որ արևդրական ծանոթություններ չի գալի մեկ հատ արևդրական ծանոթության մասին խոսիմ քինի ֆեստը ինչպես որ գիտեք մայիսի 19-ին երկրորդ
փարադոնն է հայկական քինի եւ կոնյակի կամ ըմբելիների փարադոն the armenian.com-ով գրնակ դոմսակներ արդեն շատ չի մնաց բայց կան մի քանի հատ կա գրնակ արնել բայց կարևորը ասեմ ցեզի որ դասընթացներ կա երկու հատ եւ շատ արժան $25 Այդպեսի գիտելիքներ գարնեք, որ համահասարան պետք է երթակ եւ բարդքիդակ պետք է մտնակ համահասարաններում մեջ, որ այդ գիտելիքները ստանաք, բայց ոչ խառնի շատ կան, դիգա գնահատել։ Մեուգես ժանվա տասընթացք է կոնյակի, ոչ թե բրենդի, կոնյակի մասնակետ, կոնյակների մասին, 3 հատ ոչ հայկական կոնյակ եւ 1 հատ իրենց ասածով բրենդի հայկականը։ Իսկ քինիներու բարակային նորեն չորս տարբեր դեսակի քիներ եւ գետրոնացած է հայկական քինիի մասին ընդհանուր քիդերիկներ քինիի մասին ուրեմն ժամը 3-ին 4:30 մեյուգես ժամ եւ սամանապակ է 30 հոգինոց սրահ մնի միանտե չավիչես կանտրի կլաբի մեջը որտեղ այդ տասընթացքը բերելա եւ ժամը 3-ին 4:30 5-ին 6:30 կոնյակի տասարանն է The Armenian.com երթալով գտնակ աբովովել ծերդոմսերը $25 է իսկ քինի ֆեստին անոր գուզե մասնակցիլ այսօր $60 է մինչև մայիսի 18-ը իսկ մայիսի 19-ին $75 գլա սեներ արդեն մոտ 500 դոմսակ կացած է եւ մի քանի դոմսակներ բիցկենք եւ արդեն գփագենք այսինքն վստահ եմ որ այդ մակուր հայերենով sold out հասկացողությունը ոչ մի ձանուցում գդարելով քինի փարադոնը ավտեն իրականացած բիդի ըլլա ուստի հիմա գետ վերաթանանք եթե ես բիդի ամուսնանայի ինչ կանեի ես որ ամուսնանալ չեմ ուզեր այլևս բայց հանգարձակի մի քեղեցկուհի հոգով դեսկով Բոյով, բոսով, որով, գուրցկով, ամեն ինչով ասանք։ Մակուր հայրենով complete package մի եթե լա, կմնացեմ ամուսնանալու մասին։ Բայց ամենին կարևորը ամուսնության հասկացողությունը ինչ է։ Նախ եկեղեցի չեմ գդարել, եկեղեցի չեմ երթար, քանի ովքեր են իրենք որ այդ գերագանները ինձի բիդի թույլատրություն տան, որ ես եւ Գյանքի ընկերս իրարու հետ ամուսնանանք։ Աստուծո արժիվ։ Նախ Աստված չի գա, որուն վրան կընտանգա։ Ուրեմն նայեցեք ինչ կանեմ ես։ Ոչ մի հրավեր, ոչ մի բան։ Ես եւ Իկագան սերը, հա, մի գարձեք որ արագան սեր վիդելա։ Ես եւ Իկագան սերը միասին աշխարը կբդդինք։ Ոչ դուն, ոչ ինքնաշարժ, ոչ մի բան։ Ասանք backpack-ս են մակուր հայերենով գառնենք ու սերնից կտնենք եւ գսկսենք եգրակունթը վայլեր իհարկե հեշտեգ ծերտրամով ցեզի նամակ պիտի գրենք ցենք որ մենք ամուսնացանք ուրեմն մեր ծերնար բանին ամուսնության առողջություն չենք կդարել գոր խնդրուք չենք կդարել գոր բայց ծերտրամները պետք չունենք անպայման դեսակ ասա ստեփանական խորամանկությունը չես ենք չէ Ադի ադանք ադան խորագամ խորագամ ա մորցա ցեզի թողլա ուրեմն մենք արդեն մենք մեզի գաբահովենք ինչ որ մեր կորձերով դնենք եւ գսկսենք պետք չունենք նոր դում մկնելու որ ամիսը $6000 մորտը կեջը վճարենք closing cost opening cost property tax եւ այլն եւ այլն այլ ինչ կնենք Այդ գումարը մենք աշխատելու ենք երկուքով, չէ՞։ Այդ գումարով ամեն շաբաթ, ասենք տարբեր դարբեր դեր, մի 4-5 տարի երկրակունտը կբդդինք։ Կերտանք կուկան, կերտանք կուկան, կերտանք կուկան, մինչև որ արդեն չի գրնանք երթալ եւ քալ։ Բայց հավատացեք, եթե ադիգա գդարենք, մինչև մա գրնանք երթալ եւ քալ։ Իսկ դուք որ Դոնին վարձը պիտի վճարեք, մորտգեջը պիտի վճարեք, հարսանիքի ծախսերուն թեր բարդքերը կան, կրեդիտ քարտերը կան պետք է վճարվեք։ Հավատացեք, որ շատ ավելի գարջ գյանք պիտի ունենաք, քանի որ այդ ճնշումը, ստրես հասկացողությունը ցեզի ներշեմ պիտի ուտե։ Սա է որ պետք է մենք փոխանցենք մեր աբակա սերունդին։
որ ապակա սերունդը գաղյալ չլա մեր նախնիներին եւ մեր դքիդության բաճարով գադարազները, քանի որ բարդավոր ես, որ պիտի գադարես։ Չի գարելի։ Նախ պետք է աթամանտի չափսը այդպես լավ որ աչքը մտցնեմ ադմիստ ընկերուներիս, թե գուզի մամենա մոդիկ ընկերուիս աչքը մտցնեմ, այդպես պիտի առաջարկի մեր հարսը, չէ՞։ Սեներ զյուկերը եւ որ իրարու ընդրում են, այս մադանի հասկացողությունը գարիկ չի գա։ Ահա, որ օդաները քիտնան որ, ադիգա կուգինը դե, չէ՞թե իրենք կփորձեն իրեն այդ հարաբերության մեջ մտնել։ Եթե գրնան թողնեն, բայց չէ՞ որ ես եւ ինքը աչափ իրարու հարազատ ենք, որ ոչ ես ուրիշի հետ կորձ գունենամ, ոչ ինքը ուրիշի հետ կորձ գունենա։ Եթե ես իմանամ իրեն ինչպես կոբահեմ եւ ինքը իմանա ինչպես ինձի կոբահի։ Բայց քանի որ մենք մեր զավակներուն չենք սորվեցնում այդ բոլորը, այլ մենք ասում ենք որ պետք է ամուսնանաք, արդեն 28 տարեկան եղար, ամոթ չէ, ամուսնացիր։ Բայց եթե չի գա մարդը որ իրեն կհասկանա, ամուսնացին ինչ կլա որ հետո կսիրես։ Մեր մեծ մայրերը այդպես չէին ասում։ Դունեն եկան ինձ ուզեցին, ես այդ չէի կիդեր ինչ պիտնեի, մամաս ասա որ այսօր իրեն հետ կնա, իրեն դունը կբարգիս։ Նույնիսկ չպացադրեց, որ պետք է այդ դղան ադաղջիկան իր գունը անգողնի մեջը հաջույքի համար օգտագործի։ Ասնուս մասին գնանք խոսիր, ոչ, սա մեր դքիդության էջն է մի բանակ, իսկ մենք հիմա զարկացած ենք, ինչ են անում։ Մամա, ես կուզեմ այս աղջիկան հետ կամ ես կուզեմ այս տղային հետ ամուսնանալ։ Կայ դարեկան ես 18-ը։ Զավակս ինչ եղավ։ Էդ չես սկեր գորդուն են թուրսել եմ իրգունները, քանի բադիվի հարց կա։ Հիմա գետե ասոր էր երտամ ամուսնանամ, հետը գբարգիմ, հաջուկը սագարնեմ, բադիվա չի մնաց արդեն, քանի որ արդեն իր դիգինն եմ, ինքը դերն է։ Ստուղաս, թուն ինչ ուզես կոր ամուսնանալ, ուզեմ գոր դերը լալ։ Հա, Վասիկ, այս էշություններով լի այս քաղտոջախը կամ մեր նման այլ ուրիշ քաղտոջախներ գադարում եք։ Իսկ այդ երկու զույգը կարելի է ամբողջ աշխարհը բդրդին եւ ուրախանան։ Նայեցեք 21-րդ տարի, այսօր այս կորձիկով ես դրամ գաշխատիմ գոր։ Ցոցոից նկարն է։ Իսկ դուք արդվա ժամը 5-ին 6-ին գերելեք կոր կորձի դեկ երթակ գնեստիկ, որ ամսուն վերջը ամսական արնեք, չէ՞։ Ժամանակները փոխված են։ Ինչպես որ ծրագրի սկիզբ ցեզի ասեցի, ջամպան կայլո բայեկար մինչև վերջ ասելով ոչ մի դեղ չի ասնիկ, այլ Twitter գերտակ, Վասիկ, ես Twitter ունիմ։ Twitter գերտակ կփանա հիմա, որ պետք է երեսս տեսնի որ փանա։ Զարկացած են, հա։ Մեն Օսմանյան գայսության մեջ ասանք բան չի գար։ Հոս նայեցեք, հոսվարը ասկաբույտ նշանը գա, ասանք կլիկ կնեք եւ գսկսիք գրել, հետո գտնեք շնիկ Real Donald Trump։ Իսկ ո՞բես ես ասում։ Ջեդե ես ասում։ Ալա ամ թահկի հայիա յանի, ալա հու Trump do you see you see what I'm writing? Ասելի փանցի արաբներու խոսակցեվն է։ Նրանք էշ արաբերենի մեջ անգլերեն գխավնեն, քանի մենք հայերս ա նույնը գնենք։ Ոստի սեներ, ահա Վասիկ, այսօրվա ձրակիրը բավական լավ կաղապարներ դվի, մի մորնակ 10%-ը իմն է, ամուսնությունից առաջվա մի կաղապարները։ Ամուսնանակն է, երկու կնիտ իրարու հետ եք, ձեզ մեն 10% չեմ ուզեր, ադա իմ դնվիրադությունս կլա ձեզի։ Dearmenian.com կացեք և քինիի տասնտացք և քոնյակի տասնտացքի 20 դեղ մնացած իրական չուրին, աբովեք ծևդեղերը եւ մայիսի 19-ի դոմսակները եթե դեր գուզեք կվնագավնել, թե ոչ, մինչև մյուս տարի եւ որ Հայաստան են գուկամ, նորեն մայիսի մեջ դեղի գունենա քինիի պարադոնը։ Իսկ ես հունիսի 10-ին հետո արդեն կհաստատվիմ Հայաստան, ծեր ասելով, իմ ասելովս Արմենիա, Բարի Լոյս։
Աբուշի մեգը պիտի լաս, եթե չհասկնաս, որ ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Բարի Լոյս.